Ռուսաստանի Դաշնությունը հունվարի վերջին կամ փետրվարի սկզբին պատրաստվում է հարձակման։ Ուկրաինայի ՊՆ գլխավոր հետախուզական վարչության ղեկավար Սլիմկետեյը գրում է. Ուկրաինայի պաշտպանության նախարարության հետախուզության գլխավոր վարչության պետ Կիրիլ Բուդանովը Military Times ամերիկյան պարբերականին տրված հարցազրույցում հայտարարել է, որ Ռուսաստանն իր երկրի դեմ ռազմական գործողություններ կսկսի հաջորդ տարվա հունվար-փետրվարին։ Նման հարձակումը ամենայն հավանականությամբ կներառի ավիահարվածներ, հրետանային և զրահատանկային հարձակումներ, որոնց կհետևեն արևելքում օդային հարձակումներ, ծովային հարձակումներ Օդեսայում և Մարիուպոլում, հարևան Բելարուսի տարածքով փոքր ներխուժում, նշել է Բուդանովը։ Ընդ որում ամերիկյան CBS-ը, վկայակոչելով Բայդենի վարչակազմի աղբյուրները, պնդում է, որ Մոսկվան ցրտերի չի սպասի և կարող է գործել առաջիկա շաբաթներին։